Ողջույն բոլորին, ես Լուսի Քոչարյանն եմ եւ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում մոր եւ մանկանանկյուն հաղորդումն է մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ես եւ ֆրանսիական հոգեվելուցական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նայնե Իսրայելյանը 55-37-02 սայն հեռախոսահամարն է, որով ինչպես միշտ կարող եք միանալ այս 40 րոպեների ընթացքում մեր եթերին, դիտարկումներ, կարծիքներ հնչեցնել, հարցեր ուղղել մասնագետին, ARM radio.mk-ի online ռեժիմով կարող եք մեզ լսել եւ երկու շաբթի օրը, երևի թե օրվա երկրորդ կեսին արդեն այս նույն կայքում մոր եւ մանկանանկյուն բաժնում կգտնեք ցայնագրություն տեսագրությունները։ Տիկին Իսրայելյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսվում է ինձ ձայնը, կապը նորմալ է։ Այո, դարձում եմ նորմալ է։ Այսօր թերևս խոսենք ամենակարևոր իրադարձության մասին, որովհետև շուտով մի քանի օրից բառացիորեն բացվում են դպրոցները, վերջապես։ Ընդ որում, առաջին դասարանցիները կարծես թե գնալու են, հաճախելու են դպրոց, իսկ ավելի բարձր դասարանների, այսինքն տարականներից հետո եկող տարիքի դպրոցականները դեռ քննարկվում է օրը մեջ օնլայն եւ հաճախելով տարբեր դպրոցներ, տարբեր ինչ-որ գրաֆիկներ եւ ռեժիմներ են մշակում նրանց համար։ Կխնդրեի, քանի որ դուք չեք դադարեցրել երեխաների փոքր տարիքի դպրոցական տարիքի դեռահասների նրանց հետ շփվելը, միշտ աշխատել եք, այնպես չէ, այս կարանտինի բոլոր օրերին օնլայն տարբերակով, վերջերս արդեն նաև Էլի կենտրոնում, կխնդրեի ձեր դիտարկումները հնչեցնել, թե փոխվել են արդյոք երեխաները այս կարանտինից հետո։ Հիշում եք, մենք շատ էինք խոսում, որ փոխվելու են, ամեն ինչ է փոխվելու, երեխաների վարքն էլ է փոխված եւ մամաները պետք է դրանից դրական լուծումներ եւ արդյունավետություն փորձեն քաղեն եւ այլն եւ այլն։ Այ հիմա եկել հասել ենք վերջնական մի ինչ որ փուլի, ինչպիսին են երեխաները կարանտինից հետո ըստ ձեզ։ Եկեք փաստենք այսպիսի հոգեբանական իմ ուսումնասիրությունը, ոչ թե փոխվել են մեր երեխաները, այլ փոխվել է մեր մոտեցումը, մեր ճանաչումը իրենց նկատմամբ, եւ այս դեպքում սա լավ է, սա էլ պետք է մենք մեզ համար բաժանենք մեր վերլուծությունը, բաժանենք երկու մասի, մեկ ինչ օգուտ տվեց մեզ մեր երեխաներին ավելի շատ տեսնելը, երեխաների եւ ընտանիքում ընդհանրապես ընտանիքի անդամների հետ ավելի հաճախ շփվելը, այն ժամերը, որոնք տրամադրված էին աշխատանքին, ազատ լինելու դեպքում ավելի ուղղված էին դեպի ընտանիքի անդամները, եւ այս դեպքում մեր երեխաները մեզ համար ավելի ճանաչելի դարձան, սա մեկ, այդ լավը, եւ մյուս կողմի այն բացասականը, որ երեխաները իրար հետ շփման մեջ ավելի քիչ եղան եւ այդ հմտությունը կամ պետք է ձեռք բերեին, կամ պետք է շարունակեին ունենալ դա իրենց մոտ բացակայից, այս երկու ուսումնասիրությունը, եթե հիմա մենք ճիշտ օգտագործենք, ասելով, որ այն ժամանակ արտակարգ դրություն էր եւ ուներ իր պայմանները, այսօր մենք արտակարգ իրավիճակում ենք, կարանտին, որը իրենից ավելի ներկայացնում է զգուշ լինելու պայմաններ, քան արգելակումներ, իմ կարծիքով, հոգեբանորեն, եթե մենք սովորենք ճիշտ չափերի մեջ զգուշ լինել, ուշադիր լինել, հիշում եք, մենք միշտ վախերի մասին խոսելիս ասում ենք, որ իհարկե բոլորը չափը վախի պետք է կարգավորել։ Այո, լավ չի, բայց նաև չի կարելի ասել, ես ոչինչի չեմ վախենում, որովհետև այստեղ մենք ժխտում ենք այն ուշադրության, զգուշության եւ որոշակի պաշտպանված լինելու զգացողությունը, որը մեզ օգնում է լիարժեք լինել շփման մեջ եւ բնության հետ եւ մարդկանց հետ, այնպես որ հիմա մենք երևի թե հենց դա պետք է կառուցենք, ավելի զգուշ ուշադիր լինելը միմյանց նկատմամբ, եւ եթե կարողանանք էստեղ էլ բաժանել երկու մասի, ինչն է բացասական, ինչն է դրական այս դեպքում, եւ օգտվենք դրականից եւ զգուշ լինենք բացասականից, կարծում եմ, որ ժամանակը արդյունավետ կանցնի։ Ինչու եմ ես սա
այսպես ուշադիր եմ դրա նկատմամբ եւ հաստատում, որովհետեւ երեխաները միևնույն է հիմա արդեն այս իրավիճակում պետք է գնան դպրոց եւ միայն ժխտել եւ միայն վատը տեսնել իհարկե չի կարելի, որովհետեւ այս դեպքում մենք այն պաշտպանված լինելու և որոշակի կանոններում հաջողված լինելու օրինաչափությունը բաց կթողնենք։ Հա, այնպես որ ես առաջարկում եմ այստեղ տեսնենք, թե ինչն է մեզ օգնելու, որ մեր երեխաները այն հաջողությունը, որ իրենք երկար ժամանակ մեզ հետ շփվեցին, մենք իրենց տեսանք, մենք իրենց հետ մտերմացանք, ավելի, այո, եւ մտերմացանք եւ ճանաչեցինք Սինք և գուցե նաև տեսանք, թե որտեղ է թերությունը մեր իրենց հետ արդարացված նրանով, որ աշխատում ենք, ժամանակ չունենք և դա անում էին մեզ համար գուցե հարգելի, բայց օտար մարդիկ, այնպես որ այս ժամանակը տվեց մեզ համար այնպիսի գիտելիք, որը եթե հիմա էլ կարողանանք ճիշտ օգտագործել երեխաների հետ, պարզ է, նաև տեսնելով, թե դպրոցը, մանկապարտեզը, այն հաստատությունները, որտեղ երեխաները պետք է, դուք գիտեք, ես շատ սիրում եմ արվեստի և սպորտի նաև խմբակները, և այս բոլոր վայրերը, այս բոլոր վայրերում մասնագետները, որոնք արդեն մեզ հետ միասին, նորից կմասնակցեն երեխաների գիտելիքը առօրյան կազմակերպելու մեջ, գիտելիք ստանալու այն, ինչ մենք որոշել էինք հաճույքով սովորելը կհաստատեն երեխաների համար, պարզ է, որ այստեղ էլ մենք կարող ենք որոշակի կանոնները զգուշության, ուշադրության և միմյանց նկատմամբ, ոչ միայն մեր նկատմամբ, միայն այլ նաև մեր երեխայի ընկերոջ նկատմամբ, մեր հարևանի նկատմամբ, մեր այն ուսուցիչների, այն մանկավարժների, որոնք մեր երեխաներին մեզ հետ միասին պետք է մեծացնեն, սովորեցնեն նրանց նկատմամբ, եթե այս բոլորը մենք կարողանանք տեսնել ճիշտ օրինաչափ բարքի հարաբերությունների մեջ, իհարկե մենք կհաջողենք։ Այնպես որ ես կարծում եմ, որ հոգեբանական դրական պաշտպանությունը դա ձևավորվում է մեր մեջ այն դեպքում, երբ մենք հասցնում ենք տեսնել բոլոր իրավիճակներում այն դրական հենքերը, որոնք պետք է օգտագործենք։ Տիկին Իսրայելյան, ոչ միայն ուշադիր լինենք այն թերություններին կամ այն անկարողությանը, որը պետք է այս ժամանակահատվածում լինի, իհարկե, այլ նաև անպայման տեսնենք իսկ որտեղ են այն դրական կողմերը, որոնք կարող ենք ճիշտ օգտագործել, և մեր երեխաները իրենց արդեն մեզ հետ ավելի մտերմացած, մեզ հարաբերություններում ավելի ճանաչած երեխաները նաև նորից կգնան հասակակիցների հետ և օտար հարգելի մարդկանց հետ շփվելու։ Իհարկե լավագույն սցենարներն եք ներկայացնում, ես հույս ունեմ գոնե մեծ մասի մոտ այդպես է, կամ հույս ունեմ, որ դրանք արագ կշտկվեն, եթե նույնիսկ չի ստացվել ամենադրական արդյունքները քաղել կարանտինյան շրջանից, ամեն դեպքում մի շատ կարևոր էլի պահերի անդրադառնանք դպրոցի հետ կապված, որոնք աղմուկ են բարձրացնում ծնողների շրջանում հատկապես, այ պահանջներ կան դիմակներ կրելու, առաջին դասարանից սկսած ընդվորում և որոշակի սոցիալական հեռավորություն պահպանելու, հատուկ դասավորությամբ նստելու, էլ ես չեմ պատկերացնում դասամիջոցին ինչպես է հնարավոր լինելու այդ պահանջներն ի կատարածել։ Դուք իրատեսական եք համարում, Տիկին Իսրայելյան, հետո այստեղ ում անելիքն է, մանկավարժի բացատրելու, երեխային ներկայացնելու և պահանջելու, թե մաման պետք է ինչ-որ կերպ նախատրամադրի և ուղարկի, ծնողների մոտ մեծ տարակուսանք կա, ինչպես կարելի օրինակ 8 կամ 7 տարեկան երեխային համոզել, պահանջել և պարտադրել, որ դիմակը ճիշտ դրված, օրինակ 5 ժամ անցկացնի դպրոցում? Ես կարծում եմ, որ երեխաները իրենք մեզ կասեն իրենց որոշման մասին, իրենց վարքով, և այստեղից արդեն մենք նորից պարտադրված ենք, շտկենք այն առաջարկը,
որը միշտ երեխաները իրենց վարքով, իրենց ցանկությունով մեզ օգնում են ավելի ճիշտ լինել իրենց հետ հարաբերություններում, այնպես որ ես այստեղ որոշակի տեսնում եմ փորձի ժամանակի փորձի ժամանակի վերլուծություն, որը մեզ թույլ կտա, որովհետև մենք հիմա որոշում ենք, բայց երեխաներն են լինելու այդ որոշման կրողը և իրենք մեզ կասեն կարող են, թե չեն կարող, և ուղղակի իմ առաջարկն է ուշադիր լինել երեխաներին, իհարկե պետք է ոչ թե վախեցնելով, այլ դեպի դրականը, դեպի այն, թե ինչ պաշտպանություն և օգնություն մեզ կտա դիմակը, եթե մենք որոշում ենք այդ դիմակը կրել, կարելի այդ դիմակները դարձնել զվարճալի, գեղեցիկ, հետաքրքիր, ինչ որ այսպիսի խաղային առաջարկ անել երեխաներին, թե ինչու է մեզ պետք այդ դիմակը, նորից եմ կրկնում, չվախեցնել, որովհետև վախեցնելու դեպքում դիմակը երեխային կսկսի խանգարել ավելի, իսկ կլինեն երեխաներ, որոնք կասեն ես չեմ ուզում վախենալ և կմբոստանան։ Իսկ եթե դա առաջարկվի որպես ճիշտ, գեղեցիկ, լավ, հավեսով, ինչպիսի բարերով կարել է երեխաների հետ համագործակցել։ Եթե այդպես առաջարկվի, արդեն մենք իրենցից պատասխանը կտեսնենք, իրենք պատրաստ են, թե պատրաստ չեն։ Իհարկե 5 ժամ չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է անդադար լինել դիմակով, և պետք է այս դեպքում արդեն տեսնեն, թե ինչպես կարելի է տալ երեխաներին այն ընդմիջումը, այն հնարավորությունը առանց դիմակի ունենալ ռոպեներ, ժամանակ, հետո եթե կողքողքի նստելու են դասարանում մեկ տարածքում և պետք է կրեն, թե ինչպիսին պիտի լինի այդ ժամանակի ճիշտ բաշխումը։ Այնպես որ ես կարծում եմ արդյունքների մասին կստացվի, չի ստացվի, ինչպես է պետք դա անել, որ երեխաները իսկապես պաշտպանված լինեն, դա մեզ մոտ 2 ամիս պետք է, որ երեխաները իրենց մասնակցությամբ հաստատեն մեր որոշումները։ Ամեն դեպքում դուք առաջարկում եք նաև վստահել որոշակի օրեն երեխաներին, դիտարկել 1 ամիս, 2 ամիս շարունակ և արդեն ուզած չուզած նաև հարմարվել նրանց վարքին, օրինաչափություններին։ Բոլոր մեր որոշումները, մեծերիս որոշումները երեխաների համար, իրենք անպայման մեզ հետ միասին և օգտագործում են և ունեն իրենց պատասխանը և ունեն իրենց որոշումները, և ըստ դրա հետո մենք սկսում ենք դա ճշտել, սկսում ենք ավելի իրենց հարմարեցնել, այնպես որ երեխաները այստեղ անպայման մասնակցում են։ Սա իմ երեխաների հետ երկար տարիների աշխատանք է, արդյունքից եկող հաստատում է, որ երբևէ մենք չենք կարող երեխային առանց իրեն համաձայնության այնպիսի պայմաններ առաջարկել, այնպիսի պարտադրանք ձևավորել, որ իրենք դա ընդունեն անվերապահորեն և իրենց կարծիքը համաձայնության, մերժման, չառաջարկեն իրենց վարքով և իհարկե նաև խոսքով, այնպես որ այստեղ թե ճիշտ ենք անում, թե ճիշտ չենք անում, կամ ինչպես պետք է անենք, երեխաները իրենք մեզ կասեն, բայց դրա համար մենք իրենց պետք է թույլ տանք, որ իրենք ունենան կարծիք, որ իրենք ունենան իրենց նաև գնահատական, իհարկե, միանշանակ։ Եվ անկախ տարիքից, դուք ինչպես միշտ ծայրահեղ երեխա մետ եք և անպայման հաշվի եք առնում, որովհետև ինչպես դուք եք հաճախ ասում, եթե ընդհանրապես հաշվի չենք առնում, հետո դրա բացասական արդյունքները էլի մենք ենք ստիպված հաղթահարելու, մենք զանգուն ենք Տիկին Իսրայելյան։ Ալո, բարի խաղաղ կեսօր ձեզ, հարգարժան Տիկնայք, Անահիտ Ավետիսյան, Տիկին Իսրայելյան, ես շարունակելու եմ Տիկին Քոչարյանի տված հարցը, Տիկին Քոչարյան, ձեր թույլտվությամբ, տեսեք, իրականում իրոք մեր երեխաները
երբեմն այնպիսի խնդիրներ եւ լուծում են առաջարկում մեզ, որ մեր անգամ մեր մտքով չի անցնի, որովհետեւ ինչպես ասում են, դարն է պահանջում, տեխնոլոգիան, տեղեկատվական այդ զարգացումներն են պահանջում եւ երեխաները երբեմն ավելի շատ բան գիտեն պահի տակ, քան մենք։ Ուղղակի այստեղ մի հարցի շուրջ եմ մենք ուզում, ես ուզում եմ, որ դուք խոսեք, եթե կարելի է, Տիկին Իսրայելյան, մեր մանկավարժների վիճակը։ Տեսեք, երեխաներ կան, որ չափից շատ ճարպիկ են, շարժունակ, պատկերացնում եք, դասամիջոցին նրանք դուրս չեն գալու սենյակից, եւ շատ բարդ է լինելու այն փոքրիկին, այն առաջի դասարանցուն, ասա գիտես ինչ կա, դու պահի սոցիալական հեռավորություն, նա կարող ասկի այդ բառի իմաստը չհասկանա, եւ սրան գումարենք մանկավարժի դժվար հոգեբանական վիճակը, եւ սրան էլ հավելենք, որ այդ մանկավարժ այդքանից հետո պետք է տուն գնա եւ շփվի ընտանիքի անդամների հետ, եւ դրա պլյուս առանցնել մեր փոքրիկները իրենց տարիքից այնքան վաղ են դպրոց գնում, կամ երեխաներ, որ 1-2 տարի ընդհանրապես դպրոցական կյանքին չեն հարմարվում, էլ ուր մնաց այս կարանտինի վիճակը։ Կարծում եմ անգամ ձեր առաջարկած այս գույնզգույն դիմակներն չեն օգնելու, որտեղ եթե երեխաներն են հայտնվելու բարդ հոգեբանական վիճակում եւ մանկավարժները, ասած եք խնդրեմ, դուք չեք գտնում, որ որոշակի ժամանակահատված դպրոցներում պետք է մանկավարժին նաեւ օգնի հոգեբան մանկավարժ։ Շնորհակալություն, իրոք մանկավարժների բարդ իրավիճակը պետք է այստեղ մանրամասն հասկանալ։ Շատ լավ, կարծում եմ արդեն պատասխանը կար վերջի նախադասության մեջ, այստեղ դպրոցի այն մանկավարժները, որոնք հոգեբաններն են, որոնք կա նաև կարծեմ այդպիսի կազմակերպիչ, ահա, օգնական, այդպիսի մանկավարժներ էլ ունենք մենք այսօր դպրոցում այդ գործառույթի, իրենք պետք է դասամիջոցներին երեխաների հետ կազմակերպեն հետաքրքիր շարժվող խաղեր, որի ընթացքում երեխաները այդ նստած եւ ուշադիրություն լսելու ժամից հետո ունենան ազատություն, եթե չի կարելի դասարանից դուրս գալ, իհարկե կարծում եմ, որ սա էլ ժամանակի մեջ կվերանայվի, բայց ամեն դեպքում կարելի է երեխաների հետ ազատ շարժման միջոցով դասարանում հետաքրքիր խաղի, զրույցի միջավայր ստեղծել, եւ այս դեպքում իրենք բավարարված կմնան լինելու դեպքում, պարզ է, որ կլուծեն իրենց այն անշարժ լինելու, ուշադիր լինելուց եկած սպառվածությունը, նորից կակտիվանան հաջորդ դասի նկատմամբ, որովհետև ավելի շատ մեզ այդ դասամիջոցը եւ ազատ տարածքը պետք է եկել երեխաներին, եւ դա արդեն շատ երկար հարյուրամյակներ պետք է եկել երեխաներին, որ իրենք շարժվեն, որ իրենց ռեստարտ լինեն մեր այսօրվա խոսքով, ֆիզիկական շարժման արդյունքում ուշադրությունը նորից ակտիվանա եւ իրենք կարողանան ավելի ուշադիր լինել հաջորդ դասին, երբ պետք է նստեն եւ անշարժ ճակերտներում անշարժ, որովհետեւ ես դա չեմ ընդունում, մի քանի այսպես սովետական դպրոցից եկող առիթներ, որոնք մենք հստակ պետք է վերանայենք եւ վերանայելենք, դրանց մեջ նաեւ այն է, որ երեխան անշարժ ձեռքերը նստարանին դրած ուսուցչուն լսել չի կարող 15 րոպեից ավել, եւ ընդհանրապես պետք էլ չի իրեն դա, այնպես որ հատկապես փոքրերին ազատությամբ իհարկե նա ավելի ուշադիր է լինում ուսուցչուն եւ այն իրեն լարված դիրքը, որը ինքը պետք է նաեւ պաշտպանի նկատողություն չստանալու համար, իրեն շեղում է նաեւ, այնպես որ կարծում եմ, որ այդ դասամիջոցները նրա համար են, որ երեխաները շարժվեն, իսկ եթե պետք է դա լինի դասարանի տարածքում, ինչու ոչ, կարելի է նույն երեխաների օգնությամբ նստարանները ինչ որ կերպ վերադասավորել, եթե սա լավ առիթ է ավելի ազատականացնելու դասերի ձևը, ինչպես դասավորել, որ ունենան տարածք, հետո դասամիջոցի ժամանակ ակտիվ խաղի միջոցով երեխայի հետ կարողանալ ձևավորել իրեն այդ ակտիվ հանգիստը այդ 5-10 րոպեների ընթացքում։ Իհարկե հասարակական այդ տարածքի խնդիրը, եթե մենք երեխային առաջարկում ենք, կարելի է բացատրել, ինչ
տարածքի մասին է խոսքը, եւ դա եւս խաղով ապահովել, որովհետեւ երեխաները իրենք էլ ակտիվ խաղի ժամանակ անպայման ասում են, դու այստեղ կանգնի, դու այնտեղ կանգնի, ինչ որ խաղի կանոններից ելնելով, այնպես որ կարծում եմ ըստ տարիքի, եթե դա որոշ տարի շատ վերացական չստացվի, եւ այս դեպքում նորից անպայման ոչ թե վախեցնելով, ոչ թե ասում ենք երեխային իրար մոտ մի կանգնեք, որովհետև դա բաթի վախենալու է, այլ հակառակը ասում եմ, եկեք այսպես կանգնենք կամ այստեղ կանգնենք, որ ավելի հետաքրքիր լինի, ավելի ճիշտ լինի, ավելի հավեսով լինի, այնպես որ այդ բոլոր բարերը մենք այնքան շատ ենք կենցաղում օգտագործում երեխաների հետ, եթե պետք է իրենց ոգևորենք, ուրեմն այստեղ են դասամիջոցները, պետք է հստակ կլինի դասարանում թե միջանցքում պետք է լինեն երեխային ազատող, ոգևորող, ակտիվ հետաքրքիր շարժման մեջ գտնվելու հնարավորություն տվող, եւ հետո իրենք կկարողանան նորից հաջորդ դասի համար պատրաստ լինեն։ Այնպես որ, իսկ եթե խոսում ենք մանկավարժների համար, իհարկե ես համաձայն եմ, որ իրենց համար բավականին այսօր դժվար է, որովհետև մեկ, երեխաները իսկապես շատ ավելի անպատրաստ եւ փոքր են գնում դպրոց։ Միշտ կարծեմ խոսել ենք մենք դրա մասին բոլոր առիթներով, որ 7-8 տարեկանից երեխան նոր իրեն զգում է աշակերտ, մինչև այդ նա դեռ իրեն հոգեկան իրեն զգացումներն է կառուցում, այնպես որ այդ տարիքի դասերը պետք է ուղված լինեն երեխային եւ ոչ թե դեռ աշակերտին։ Եթե դա կարողանում է ուսուցողել, երեխաները 7-8 տարեկանում 8-ում, որովհետև առաջ գնում էին դպրոց 7-ից, 8-ը արդեն պատրաստ կլինեն։ Օգնում էր, որ իրենք իրենց զգան աշակերտ։ Մենք զանգ ունենք Տիկին Իսրայելը։ Ահա։ Առաջարկում եմ, այո, պատասխանենք հետո, շարունակենք զրույցը։ Ներողություն, արդեն չունենք զանգ, 55-37-02 հեռախոսահամարով կարող եք կրկին փորձել, զանգահարել, միանալ մեր եթերին, մենք մոր և մանկան անկյուն հաղորդման շրջանակներում զրուցում ենք այն մասին, թե ինչ իրավիճակ ունենք կարանտինից հետո, նախադպրոցական այս օրերին, մի քանի օրից երեխաները սկսելու են դպրոց հաճախել, եւ ինչպիսին են երեխաները, ինչպիսին են նրանց էմոցիաները, ինչ խնդիրների են բախվել կարանտինի ընթացքում, եւ ինչպես ենք փորձելու հաղթահարել դրանք սեպտեմբերից սկսած։ Եվ մենք կարծես թե այ հիմա զանգ ունենք, փորձենք հիմա ընդունել։ Ալո։ Ալո։ Լսում ենք, դուք եթերում եք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ համար հարազատ դարձած Լուսի եւ Տիկին Իսրայելյան։ Շնորհակալություն։ Ես գյուղից եմ զանգում։ Որ գյուղից, եթե գաղտնիք չէ, որ շրջանից։ Ձեր մշտական ու կնդիրն եմ, Կողբ գյուղից, Նոյեմբերյանից։ Շատ հաճելի է, շատ ուրախ ենք։ Հիմա ես չգիտեմ, այս հարցը կապեմ։ Կարող եք չկապել, ուղղակի հնչեցնել։ Ձևակերպեմ այդպես։ Արդեն 15-ից 20 օր է, թորնիկս 8 տարեկան է, ինքը շատ շարժուն երեխա է, տղա աղջիկ, չգիտեմ հիմա այս մեր նախապատրաստական դպրոցին վերաբերող ժամանակաշրջանի ընթացքումը սկսվեց, թե ինչ, չեմ հասկանում, սկսել է շատ արագ, արագ թքել, չգիտեմ հիմա դա սովորություն ա ձեր բերել, իրենից անկախ, թե հատուկ ինադու վիճակից է սկսել։ Տղա է թե աղջիկ, կներեք։ Տղա է, տղա է։ Լավ, շնորհակալություն։ Հետաքրքիր հարց էր, Տիկին Իսրայելյան, ձեր թույլ տվությամբ սրան նաև ավելացնեմ, էլի մի քանի մամաներից իմ շրջակայքում, որ ես լսել եմ, ուրեմն երեխաները այս կարանտինի ընթացքում տարբեր նյարդային սովորություններ են ձեռք բերում, սկսած մատների անհանգիստ շարժումից, շրթունքներ կրծելուց, մինչև աչքերը կկոցելը, թարթելը, եւ տեսեք այս դեպքում էլ շատ արագ-արագ թքելը։ Մայրիկները դա կապում են շատ հաճախ էկրանի առաջ ամիսներ շարունակ նստելով, լարված դասանելով եւ այլն։ Միանշանակ այն բոլոր ձեր թվարկած սովորույթները, որը դուք ասացիք, բացասական սովորույթները, դա երեխաների պաշտպանությունն է, իհարկե վատ պաշտպանություն, հա, հոգեբանական վատ պաշտպանություն, որի հիմքում ընկած է ավելի շատ զգացում ունեն, քան կարող են բարերով դա ասել։
եւ կամ բարերը չեն բավականացնում, որ իրենք իրենց զգացածը կարողանան մեզ տալ, կամ չեն կարծում, որ դրա մասին կարելի է խոսել։ Նաև, որովհետև վախենում են հասկացված չլինել կամ պատժված լինել, այնպես որ այստեղ այն բոլոր թվարկածները, որոնք կապված էին երեխայի զգացածի հետ, դժվարանում են և իհայտեն գալիս, երբ երեխաները իրենց շրջապատող մեծերին չեն կարողանում բավարար չափի ասել այն, ինչ զգում են։ Այստեղ ինչ լուծում ունենք, օգնում ենք իրենց, որ իրենք կարողանան իրենց զգացածը խաղի միջոցով, զրույցի միջոցով, վստահելի հարաբերության միջոցով և նաև այն խոսքով կամ այն վարքով, որը մենք իրենց և ցույց կտանք և թույլ կտանք, կարողանան իրենց զգացումները բավարար մեզ ներկայացնել և պահանջը այդպիսի զսպման իրենց էլ պետք չի լինում և այդ ծիկեր կոչվածը, այդ առատավոր շարժումներ կոչվածը ժամանակի մեջ վերանում են։ Այնպես որ սա ուշադրություն պետք է դարձնել արդյոք Տիկին Իսրայելյան, կամ դիտողություն անել այդ պահին, փորձել ընդհատել, դադարեցնել, թե դրանք անիմաստ են, պետք է ավելի խորքային և ուրիշ ուղղությամբ լուծումը տալ։ Այստեղ երկուսը միասին, միանշանակ պետք է երեխայի ուշադրությունը գրավել, որ դու դա անում ես, որովհետև երեխան խոսքը դրա այդ շարժումով փոխարինելու դեպքում արդեն սկսում է դա չկառավարել, հա, եթե անում է անդադար, ուրեմն արդեն նա չի կառավարում դա, և ըստ իրեն մտքում խոսելու ժամանակ ինքը այդպիսի շարժումներ է անում և ավելի ուշադիր է իր մտքի խոսքին, իր զգացածին և չի հասցնում կառավարել իր շարժումները։ Այնպես որ պարզ է, ուշադրությունը իր պետք է գրավել, բայց ոչ թե դա պետք է լինի վախեցնող նկատողություն, սաստում, որը կավելացնի այդպիսի շարժումների պահանջը երեխայի մոտ, որովհետև դա այսպես թե այնպես առաջացել է վախից։ Այնպես որ այստեղ երեխայի ուշադրությունը դրական պետք է ուղղել, օգնել, որ նա դա տեսնի, զգա, հասկանա և որոշի կառավարել, բայց դրա հետ համատեղ պետք է օգնել, եթե ծնողի մոտ կստացվի շատ լավ, եթե չէ, մենք մասնագետները հենց դա ենք անում, օգնում ենք երեխային իրեն համապատասխան կարողությամբ ասել այն ասելը նորից, անգամ խոսք չունեցողի երեխաները վարքով, շարժումով, իրերի օգտագործումով, սիմվոլիկ տարբերակով, միևնույն է, ասում են իրենց զգացածի մասին, օգնում ենք, որ դա իրենց մոտ բարձրաձայնվի, մտքի խոսքից և թաքուն զգացումից դառնալ մեծացվա, այո, տեսանելի, և այս դեպքում էլ չի խանգարում երեխային։ Այնպես որ նորից, և ծնողը դա կարող է անել խաղի միջոցով, զրույցի միջոցով, և մենք մասնագետներս, եթե ավելի դժվար է։ Տիկին Իսրայելյան, բախերը։ Այստեղ ես չեմ կարող ամենահետաքրքրող հարցը չհնչեցնել այս պարագայում ծնողներին, հատկապես տիկերին վերաբերող, ես կարծում եմ, որ այս արագ-արագ թքելու սովորությանը այդքան չի վերաբերում, ինչքան թարթել, մատները շարնել, մի խոսքով իրենից անկախ անընդհատ կրկնվող գործողությունների դեպքում, շատ հաճախ ծնողները հարցնում են, կօգնեն արդյոք որոշակի թույլ կամ բուսական հիմքով հանգստացնող դեղորայքը, Վալերիանայի կաթիլներ կամ ինչ-որ նման այլ բաներ, երևի դուք էլ ձեր պրակտիկայից գիտեք, որ ծնողները շատ հաճախ այդ լուծմաններ են դիմում, փորձում են միգուցե դրական ազդեցություն ունենալ։ Այսեք, ընդհանրապես բոլոր, կլինի երեխա թե մեծասակ, բոլոր նևրոտիկ դրսևորումների դեպքում մենք ասում ենք, որ դեղորայքը, հանգստացնող դեղորայքը ընդամենը պրիվենտիվ է, շատ կարճ ժամանակ, եթե շատ ստրեսային է, շատ տրավմատիկ է, հանգստացնում ենք նյարդերը, քիմիական, բիոքիմիական մակարդակով, բայց հետո անպայման պետք է աշխատել ուղեղի հետ, պետք է աշխատել հոգեկանի հետ և ձևավորել կառավարիչներ։ Ինչու եմ ես հաճախ ասում կառավարիչներ բառը, որովհետև այդ նույն դեղերը, այդ նույն միջոցները, որոնք
հանգստացնում են, բայց դրա հետ միասին շշմեցնում են մարդում իրենք, կառավարիչն են քնացնում մարդու, իսկ այստեղ մեզ հակառակը պետք է կառավարիչ աշխատեցնել, այնպես որ ես կարծում եմ, որ արդեն պարզ է, ես դեմ եմ այդ առիթներին, միայն եթե շատ տրավմատիկ է, շատ ստրեսային է ժամանակը, պետք է մի փոքր հանգստացնել, բայց հետո պետք է աշխատել ոգեկանի եւ ուղեղի կապը կառավարիչը վերականգնելու։ Իսկ եթե պետք է ասեմ թելու մասին այդ երեխայի, իմ փորձից շատ երեխաների հետ, որոնք հետո դա կարողացել են խոսք դարձնել, դա այն զզվելի բառն է, ասելիքն է, որը իրենք ոչ մի կերպ չեն կարողանում դարձնել բառ, պատմություն եւ բարձրաձայնել, եւ սկսում են այդպես ասել իրենց, ինչից են զզվում, բայց Տիկին Իսրայելյան, ձեր փորձից ելնելով, իրենք հետ զրուցելով ասել, կամ երեխան ինքն է ուզում վատ բառ ասել եւ վախենում է ասել, կամ ուզում է ասել, որ որևէցե մեկն է դա ասել, ինքը լսել է որևէցե տեղ, բայց այդ շարժում, այդ գործողությունը ուղված է մաքրվելու, ուղված է ասելուն, որ իր խոսքի շուրջ նա ձևավորել է բացասական զզվելի զգացողություն։ Պետք է թարգմանել, այո, ձեր փորձից ելնելով, մենք զանգում ենք Տիկին Իսրայելյան, փորձենք պատասխանել, ալո։ Ալո, բարևձեզ։ Այո, բարևձեզ։ Ես ձեր մշտական ունկնդիրն եմ, ես հարցնեմ Նայն Իսրայելյանին։ Այդ փոքրիկ երեխաները, տարական դասարանների և ցածր դասարանցիների, այդ դիմակները ոչ միայն թթվածն այն քաղցի, այլ նաև այդ ռեզինները, փոքրիկ այդ ականջները մռմռացնում են և կարող են վերքեր առաջացնել։ Հնարավոր չէ, որ վաղանիկներով գոնե փոխեին։ Ես ինչքանով դա դասապրոցեսի չէր երեխային, շնորհակալություն։ Լավ, ձեզ եւ շնորհակալություն։ Անհանգստությունները կշարունակվում են։ Իհարկե, ասեմ ձեզ, որ ես համաձայն եմ, որ այդ փոքրիկ վահանակները մենք կոնկրետ կենտրոնում օգտագործում են մեր մանկավարժները, որովհետև դեմքը երեխայի տեսնում ես եւ երեխան է քո դեմքը տեսնում, եւ մանկավարժների համար, մեծահասակների համար ես էլ կարծում եմ, որ դրանք ավելի օգտագործելի են, որովհետև շփման մեջ երեխայի համար դեմքը, երեխայի համար ուսուցչի կամ մեծ ծահասակի աչկերը, բերանը, իրենց շարժումները, իրենց զգացումների դրսևորման տարբերակները շատ կարևոր են շփման մեջ, այնպես որ այս առիթով իհարկե ես էլ եմ կարծում, որ դիմակները ավելի վտանգավոր են, քան այդ վահանակներ, հա, այդպես են կոչում հայերեն, այսպես գլխին ամրացվող եւ այո, մի քիչ իրենք էլ իհարկե ծրմրվող կամ կոտրվել չէ ապակի, այնտեղ չկա, բայց ծրմրվող եւ ավելի պինդ կարույց են։ Պիտի կարծեմ, որ սա ժամանակավոր է, պիտի կարծեմ, որ սա այն հնարքներն են, որոնք իրավիճակային են, եւ եթե մենք կարողանանք ամեն իրավիճակում գտնել լուծման այնպիսի տարբերակներ, որոնք մեզ կօգնեն եւ ոչ թե կխանգարեն, պարզ է, որ մենք կհաջողենք։ Իսկ բացի դրանից պետք է ասեմ, որ ընդհանրապես երեխաները, եթե համոտ մեծահասակի հետ միասին ձևավորում են գիտելիք, կարծիք, որ իրենք ուժեղ են, խելացի են եւ հիմա պիտի հաղթարեն որևէ դժվարություն, պետք է կարողանան գործել իրավիճակում եւ բարձր գնահատական ստանալ, նրանք ոգևորվում են եւ սկսում են մասնակցել այն իրավիճակի աշխատանքներին, որը առաջարկում է մեծահասակը, այնպես որ երեխաներին պետք է կարողանալ ներգրավել այդ բացատրությունների մեջ, մասնակից դարձնել օգնող, որ իրավիճակը ճիշտ լուծում ստանա եւ բոլորս հետո վայելենք մեր ճիշտ աշխատանքի արդյունքում մեր այսպես հաջողությունը։ Այնպես որ այստեղ էլ անպայման կարելի է, որ մանկավարժները ավելի ուղված լինեն երեխաների հետ կյանքի հմտություն ձեռք բերելու այս իրավիճակում, կարանտին կոչված իրավիճակում, եւ օգտագործեն ժամանակը երեխաներին ավելի գործունյա դարձնելու, ավելի պատասխանատու դարձնելու։ Դե հոգեբանության մեջ մենք հաճախ ենք դրա մասին խոսել, եւ երեխաներին մեծացնելու ժամանակ այնքան բնությունից տրված
վստահելի միջոց ունենք դա երեխային ոգևորելու, արդյունքում գովելու, սխալի դեպքում այսպես ոգևորելու, դա կարծում եմ ոչ միայն մարդկանց է հատուկ, դա բնության մեջ բոլոր էակներին է հատուկ օգնել, որ նա փորձելու միջոցով սխալից չվախենալու, փորձելու միջոցով հասնի արդյունքին, ուժեղանա, խելացի դառնա եւ գովեստը օգտագործելով հաջորդ անգամ ավելի պատրաստ լինի դա անելու։ 55-37-02, ես հիշեցնեմ հեռախոսահամարը, 5 րոպե ժամանակ ունեք, 1 զանգ կարող ենք ընդունել։ Լրացում ունեիք ասվածին, Տիկին Իսրայելյան։ Այո, անպայման, մենք տարբեր առիթներով դրա մասին խոսել ենք, երեխայի հետ պետք է զրուցել, երեխային պետք է պատրաստել այն նորությանը, որը երեխայի համար է, եւ հաճախ մենք մեծահասակներս ինքներս մեր մեջ կազմակերպելով, թե հաջորդ իրավիճակում երեխան ինչ պետք է անի, մենք մեզ հետ խոսում ենք, մենք մեզ հետ որոշում ենք եւ երեխային ընդամենը դարձնում ենք մասնակից, սա ճիշտ չէ, երեխան անպայման պետք է տեղյակ լինի, թե ինչ է իրեն սպասվում եւ այդ տեղյակ լինելու մեջ ինչն է լավ, ինչն է նա արդեն կարող, ինչպես պետք է մասնակցի, դրանք պետք է հաճույքով հաստատվեն երեխայի համար, եւ հետո նոր զգուշությունները պետք է իրեն ներկայացնել, իսկ այստեղ պետք է զգուշ լինենք, որ հաջողենք։ Այնպես որ պիտի կարծեն ծնողները անպայման երեխաների հետ այս ամենի մասին պետք է զրուցեն, ասելով, դե այսպես է ստացվել, մենք ունենք այսպիսի առաջարկ, մենք ունենք այսպիսի եւ օրակարգ եւ պաշտպանիչ մեթոդ, այսպիսի մեթոդներ, արի տեսնենք ինչպես ենք դա անելու, որ մեզ դուր գա, որ մենք հաջողենք, որ մենք մեզ ուժեղ զգանք, կարող զգանք։ Այնպես որ եթե մենք երեխաների հետ այս բոլորը վերլուծենք, իրենք մեզ հետ միասին լուծումներ մեզ կառաջարկեն։ Տիկին Իսրայելյան, վեր, ահա, այն երեխաների մասին, որոնք գերակտիվ են, որոնք ունեն այդ ուշադրության ծավալի պակաս եւ հիպերակտիվություն, եւ նրանց հետ էլ մենք պետք է կարողանանք գտնել այն ճիշտ հարաբերությունը, որ իրենք են լինեն ներգրավված, եւ այստեղ պարզ է մանկավարժներին պետք է օգնեն հոգեբանները եւս տարբերությունը ինձ համար միանշանակ այս երեխաներին մի փոքր ավելի երկար ուղղորդումով եւ փորձը դրական հաստատումով ենք հասնում արդյունքին, մյուս երեխաները, որոնք ավելի պատրաստ են մեծահասակին վստահելու, նրանք ավելի արագ են մտնում այս դաշտ, իսկ մյուս երեխաներին պետք է փորձով ապացուցեն, եւ նրանք եւս վստահ պետք է ասեմ այդպիսի երեխաների հետ շատ շփվելու, եթե իրենք դրական փորձի հաճույքի մեզ հետ միասին հաստատում են ունենում, իրենք եւս սկսում են մեզ լսել։ Այսինքն այնպես չէ, որ օրինակ ավելի դասական զարգացում ունեցող երեխաների հետ լինելու է ավելի հեշտ, քան որոշ հապաղումներ, որոշ հոգեբանական խնդիրներ ունեցողների, նրանց եւս կարելի է այս հարցում ներառել ընդհանուրին։ Իհարկե, որովհետև իրենց մոտ իմ դիտարկումով ավելի արտահայտված է պաշտպանությունը, վախից եկող պաշտպանությունը, եւ նաեւ իրենց մոտ կա գիտելիքի հաստատման համար ավելի այսպես երկար ժամանակի ապացույց։ Ընդհանրապես մի քիչ ավելի երկար են համոզվում, որ դա պետք է։ Իրենց էլ է հեշտ ներգրավել, կարևորը երեխաների օգնել, որ իրենք լինեն մեզ հետ միասին, եւ ոչ թե լինեն կատարող, միայն կատարող վերջում։ Կատարող, այո։ Շնորհակալություն Տիկին Իսրայելյան, հարգելի ուղդիրներ, եթե չհասցրիք հարց ուղղել, միացեք եթերից հետո 55-37-02 հեռախոսահամարով, ես տրամադրեմ կոնտակտները Տիկին Իսրայելյանի, որպեսզի դու կարողանաք հարցերն ուղղել կամ անհատապես աշխատել։ Այսօր զրուցեցինք այն մասին, թե ինչպիսին է իրավիճակ, ինչպիսին են երեխաները կարանտինից հետո եւ ինչպես են դպրոց հաճախելու, զրուցեցինք մանկական հոգեբան Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանի հետ, եւ ձեզ հետ էր Լուսի Քոչարյանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն Տիկին Իսրայելյան, եւ ցտեսություն բոլորին։